Իրոք դու լավն ես, լավը կաս, Աստված քեզ պահապան։ Շնորհակալ եմ ձեր ցավը։ Իրարից անպակաս իմացեք, որ խոսքը գետին չի լինելու ու Ծառուկյանին միշտ հիշելու եք։ Տան հիմքը գցում են, հավաքվում են մարդիկ, օգնում են այդ հիմքը գցելուց, ասում են բռնած գործը թող հաջողություն լինի, շեն օջախը լինի։ Հիմա մեր բռնած գործն է թող հաջողություն լինի։ Իմացեք, բոլորը կախված է ժողովրդից։ Այսօր տարբեր մարդիկ գալով, պա Ծառուկյան ջան, մեր գյուղը լարի, ասում եմ, սաղ չեմ հասցնի, 1000 գյուղ է, բայց իմացեք, նույն խնդիրն է, նույն պրոբլեմա։ Չի լինի 50 գյուղի համար լավ պետք է լինի, 970 գյուղ է, բայց իմացեք, մոտեցումը նույնն է լինելու։ Այսօր ես ուզում եմ, որ օգտակար լինեմ, իմ ժողովուրդը լավ ապրի, որ միշտ հիշի, ասի հալա Ծառուկյանին, իմ երեխեք, իմ թոռներն էլ հպարտ քայլեն, որ Ծառուկյանը լավ բան արել, իրան գլուխ չեն կախում։ Էս է ամենաթանկ բանը։ Կտաք, կպահանջեք, չեք տա, էլի ես ձեր Ծառուկյանն եմ, ձեզ բան չի փոխվելու, ասեմ։ Հադիսի շրջակա գյուղերը ծաղկելու է, հավատացեք։ Ամենակարևորը առողջություն, Աստված պահապան, միշտ լավ առիթներով հանդիպենք։ Բոլորիս կանաչ կանաչ ցավը տանեն։ Բոլորիս միասին, միասին ցավը տանեն։